Ինչ ես Լուսեին ասել, որ հղի ես։ Լավ մարդ ինչքան կարա էս ժանը լի, լավ մարդ ինչքան կարա իջնի։ Ինչի ես ուզում հասած լինես։ Լավ եմ արել ասել եմ։ Ընդհանրապես, ես ինչ ուզում եմ, էդ էլ անում եմ, հասկացար։ Դու լրիվ քեզ կորցրել ես։ Լավ, դու արժանապատվություն չունես, քեզ չես հարգում, լավ գոնե դիմացիներից մի քիչ հարգի։ Այդ գեղեցկուհին այդքան չկա, որ ես իրան հարգեմ։ Ու հետո դու երբ ես հասկանալու։ Ես ատում եմ այդ աղջկան, ատում եմ։ Իսկ ես զզվում եմ քեզանից, որովհետեւ դու շատ ցածր մարդ ես։ Երախու թեման ես օգտագործում։ Արա ինչ ես արել Լուսեին, խոսա։ Աստորեն դու դեռ իր մասին ես խոսում։ Կասեմ։ Եթե այդքան շատ ես ուզում իմանաս, կասեմ ինչ եմ արել։ Ցած եմ նետել, կամուրջից գցել եմ ցած։ Այս օրորվելով, շորորվելով լավ ընկավ, գիտես։ Ձայնը չես լսել։ Նենց բարձր ձայն եկավ։ Թե ձայնի վրա ես գնացել հասել կամուր։ Լեյլի! Դե որ այդքան գնացել հասել էիր, մի հատ ներքև նայիր, կտեսնեիր, էլի։ Ներքևում դիակը սառած էր։ Ու կարող է քեզ այնտեղից ձեռքով աներ։ Լուսե։ Ո՞ց դու ինչ։ Ով չգիտեմ, Սյոփ։ Լեյլին ահավոր վիճակում էր, հեչ իրան նման չէր։ Ինչա լինելու սրա վերջը չգիտեմ։ Էլի ինչ լինի, արդեն եղել բրծել է։ Ես մենակ մի բան կասեմ, որ տղա տիրան շատ վատ ապահում։ Ու դա գիտես ինչից, հա, որ մենք ամեն ինչ միշտ իրա սրտով ենք արել։ Ոչինչ, տղայա, կանցնի, թող իրա ուզածով լինի, այ էտա։ Չհասկացա, բա ինչ պիտի անեինք։ Մեր միակ երեխեն է։ Ամելի մեր երեխեն շատ դասերակված է։ Հիմա սիրտա կպել է, ինչ անենք։ Գիտես ինչ կապեր կա։ Արժեքներ կան, որ չի կարելի վրայով անցնել։ Այդ աղջկան բերել է էս տուն։ Այդ աղջիկը էս տան հարսն է։ Հələ աղջկան չբերած, արդեն բաժանվում է։ Լեյլին դուրս չեկավ։ Ոչ ադեկվատ վիճակում էր։ Հետաքրքիր է երկար է սատևելու։ Երկար է տղատ անհասանելի լինելու։ Ես չեմ հասկանում ինչ է լինելու սրա վերջը, Բելլա։ Մարդը ասեց կամ Լուսեին բերում ենք էս տուն, կամ ինքը տուն չի գալիս։ Զգուշացրեց։ Թող գնա Բելգա, թող գնա։ Ուր ուզում է թող գնա, ում հետ ուզում է թող ապրի, ինչ ուզում է թող անի։ Իմ հարցը Լեյլին է ու վերջ։ Չգիտեմ։ Գնանք բժշկի։ Չէ, արդեն լավ եմ։ Ուղղակի արդեն ես զգում եմ։ Եթե այսօր չէ, բայց հետո անպայման պետքա գնալ բժշկի։ Հա, կգնանք։ Մենք պիտի երջանիկ լինենք։ Եթե այդ երջանկությունը չի խանգարի, ոչ մեկի ես համաձայն։ Չի խանգարի։ Կյանքը լի է դժվարություններով։ Մենք պետք է այնքան ուժեղ լինենք, որ կարողանանք հաղթահարել։ Բեատրիսը քույր կամ եղբայր կունենա, ում անսահման կսիրի։ Իսկ այդ հարցը չի քննարկվում։ Ես քո հետ հանդիպեցի, հետդ խոսացի, մարդավարի խոսացի, նույնիսկ ներողություն խնդրեցի, բացատրեցի ամեն ինչ, բայց դու ինձ չհասկացար։ Ու դու այդքան մեծահոգի չկարացար գտնվեիր, հա? Երևի ես եմ սխալ, գիտես, պետքա ոչ մի բան չասեի, ոչ մի բացատրություն չտայի, ուղղակի Լուսեին առնեի ու գնայի։ Առնեիր ու գնայիր ուրեմն։ Լուսեին դնեիր գրպանը, տանեիր հետդ, որ ոչ ոք չկարողանար ոչ մի բան ասել։ Իսկ ինչ վերաբերում է իմ մեծահոգությանը, ասեմ, որ ես բավականին մեծահոգի եմ գտնվել, որովհետև եթե մեկ ուրիշը լիներ իմ փոխարեն, հաստատ քո հետ էլ այնպես կվարվեր, ոնց որ ես Լուսեի հետ վարվեցի։ Դե հերիքա խոսասնեց, ոնց որ դու Լուսեին ինչ-որ բան ես արել։ Ուղղակի բախտդ բերում է, որ ես քեզ չեմ հավատում, թե չէ ինչ պիտի անեիր, ինչ որ պիտի անես հենց հիմա արա այստեղ։ Ես Լուսեիդ գլուխը կերել եմ, ինքը էլ չկա, հասկացար, չկա։ Դու որ մի բան արել ես, ես դրանում չեմ կասկածում, բայց ոչ։ Սպանել։ Իսկ ինչի պիտի կասկածես։ Դու գոնե գիտես, թե ինչերի անթունակ դավաճանված ու խաբված կինը։ Ամեն ինչի։ Բացառապես ամեն ինչի, հասկացար։ Արա դե հերիքա դուրս տաս, հերիքա խոսաս անկապան իմաստ։ Լուսեն ինչ կապ ունի, ես եմ սխալ, Լուսեն իմ սխալների համար չպետք է պատասխան տա։ Խիես քեզ տեն սպայել, խիես գնացել ու խաբել իրան, ասել որ հղի ես։ Եկ ինչի է քեզ թվում, որ ես խաբել եմ։ Ինչի հնարավոր չի, որ ես հղի լինեի։
Մորա մի ցածրացի, մինկի։ Այդքան չի կարելի։ Ոչ մի կին ես քայլերով իր կողքը տղամարդ չի պահում։ Իսկ ես քեզ պահում եմ։ Իհարկե ոչ։ Գնա։ Գնա ու վայելի քո այդքան երազած ազատությունը։ Լելի, իմ ազատությունը ոչ մեկ երբեք չի սահմանափակել ու չի էլ կարա սահմանափակի։ Ինձ ասա որտեղ է Լուսեն։ Դու նրան այնքան ես սիրում, որ պատրաստ ես կյանքիցդ հրաժարվել։ Ինչեր ես դուրս տալիս։ Ինչեր ես խոսում։ Ասում եմ մի քիչ շուտ չի կյանքս են աշխարհ գնալու համար։ Լելի, ուրեմն լսի։ Եթե հանկարծ դու Լուսեի մատով կպածեղար, ես կսպանեմ քեզ։ Դավջան, Ածիջան, ուզում ես բարձրանաս վերև ու պարկես։ Եթե ուզենամ բարձրանալ, կբարձրանամ։ Եթե ուզենամ պարկել, կպարկեմ, քեզ ինչա պետք։ Ինձ ոչ մի բան էլ պետք չի, տեսնում ես, որ անհանգստանում եմ քեզ համար։ Ու ես չեմ հասկանում, ինչ ճակատառում քեզ հետ։ Աչ ես թեքվում, բշտում ես, ձախ ես թեքվում, բշտում ես։ Ես հասկանում եմ, որ դա սիրելուց է, շատ լավ եմ հասկանում։ Եթե քեզ դուր է գալիս բշտելը, կարաս արխային բշտես կյանքս։ Բայց դու ինչ մեղք ես։ Էլի մայրս հանգիստ չի տալիս։ Էս ուր էիր։ Դու իմ օրը տենց մի աչքով մի նայի է։ Ժամանակին գիտես ինչ երկրպագուներ ուներ։ Այդ հիմա է քո հույսին մնացել։ Էլիս հարբած ես։ Չէ, հարբած չեմ։ Չնայած որ շատ կուզեի։ Գիտեք ինչը չեմ հասկացել։ Ինչի երբ մարդը ճիշտ է խոսում, միշտ կամ հարբած են համարում կամ գիրշ։ Դու շատ կուզենայիր հարբած լինել, որ մոռանայիր իրականությունը։ Քեզ հեչ հաճելի չի, որ լուսես ողջ է։ Ուշքի արի։ Մեծ մարդ ես չես ամաչում։ Ինչ հեքիաթների ես հավատում։ Այդ աղջիկը չի կարող քո թորնուհին լինել, քո թորնուհին վաղուց մահացել է։ Իմ Լուսեն ողջ է։ Ու դու դա բոլորից լավ գիտես։ Ու լավ գիտես, թե ինչ է կատարվել շատ տարիներ առաջ։ Լուսեի հայտնվելը քո սցենարից դուրս է։ Այդ աղջկան ես եմ առաջինը ես տուն բերել։ Եթե քո թորնուհին լիներ, ես տենց հիմար բան կանեի։ Դու չես իմացել, որ այդ ինքն է։ Եվ հիմա ուր է քո թորնուհին։ Չգիտեմ ուր է։ Բայց շուտով կհայտնվի ու տեր կկանգնի իր տանը։ Ինչի ես քեզ տենց լկտի պահում։ Մյուս անգամ ինձ չկպնես։ Այդ աղջիկը քո թորը չի։ Իսկ եթե քո թորն է, ուրեմն իմացի, որ ես տուն ոտք չի դնելու։ Եվ դու ես ասում։ Հա ես եմ ասում։ Էս տան միակ տերը։ Աղջիկիս, լեզուտ պայի գարջ։ Ես չգիտեմ, թե ինչի եմ այսքան տալի, լռել ու համբերել, բայց հիմա հասկացա, Աստված ինձ համբերություն ա տվել, որ հենց այսօր, հենց հիմա քեզ դուրս շպրտեմ այս տնից։ Աման չէ։ Գժվել ես։ Դուրս տանից ես, փողոցային։ Իմ երեխուն տենց բաններ չասես։ Անիմաստ խոսելու փոխարեն Ռոբին կանչի։ Փրկիչը տանը չի, բայց եթե տանն էլ լիներ, քեզ չէր փրկի։ Նրան էլ էի դուրս շպրտելու։ Նայի դու դուրս չշպրտվես։ Ինչքան կերար խմեցիր, վայելեցիր, հերիքա։ Հիմա ժամանակն է, որ ես տան տիրուհին վայելի։ Ես քայլիդ համար թորը տա պատասխան տալու։
Երեխիցս մաս պակասեց, սաղդ եք պատասխան տալու։ Դե հերիքը էլի քո համար էլ բոլորը մեղավոր են ու բոլորը պատասխան են տալու։ Կարող է մի քիչ էլ այդ մեղավորների մեջ քեզ փնտրես։ Դու շատ լավ գիտես, որ Լուսեն Շանտի աղջիկն է։ Խելացի մարդ ես։ Ուղղակի վախենում ես, որ Լուսեն քեզ չի ների։ Այդ աղջան ես ոնց կարամ քեզ չուզենամ երջանիկ տեսնել, բայց ինձ համար ցավոտ է Լուսեին կորցնելու միտքը։ Ես նրան սիրել եմ ու սիրում եմ հարազատ երախուս պես։ Նա հասցրել է դառնալ իմ օջախի, իմ հոգու մի մասն է ու ես հիմա կդժվարանամ նրանից բաժանվել։ Նույնիսկ անում քեզ Շանտի։ Նա իմն է, Լուսեն իմ աղջիկն է։ Ես ինչի ես ստեղ, մամ։ Մենակ չասես, որ ինձ ես սպասում։ Որովհետև սրանից հետո ես գալու եմ տուն այն ժամանակ, երբ ուզեմ։ Կարաս ընդհանրապես չգաս տղա ջան։ Սաթիկ! Սաթիկ! Չես կանչում, քնած չի։ Քնածա ուրեմն թող արթնանա։ Թող գա իմանա, որ ինքն էլ կարող է գնալու ընդհանրապես չգալ այս տուն։ Արդեն ստեղս հասցրեցիք։ Մամ, բեմ բարձանալու ճիշտ ժամանակ չես գտե, գիտես։ Ճիշտ ես անում տղա ջան։ Ձեռ առեք, ծաղրեք մորդ, ինչ ուզում եք արեք, անիծվի, իմ բախտը անիծվի։ Ներես, մամ ջան։ Էլ չեմ դիմանում, Սարո, էլ չեմ դիմանում։ Հերիքա ծաղրեքից, հերիքա։ Ես էլ եմ մարդ, չէ։ Հերդ էլ առավոտից դուրս է եկել, զանգերից չի պատասխանում, չգիտեմ ուրա, չգիտեմ։ Իրոք բայց ուր է գնացի։ Երևի Լուսեի հետ կապված դուրս է, չգիտեմ։ Գիտեմ, որ այդ անունը վրա արդեն ազդում է տղես ցավա պատճառում, բայց ինչ անում շատ եմ անհանգստանում։ Հանկարծ հերդ ու Լուսեն իրանց գլխին մի փորձանք չբերեն։ Դու ով ես, որ մորս ես տնից հանես։ Ասեմ իմանաս, ես ես տանտերն եմ։ Այս տան միակ տերն ու տիրակալը իմ հայրն ու մայրն են։ Աչի դե ձեր կրելի։ Քո հայրն ու մայրը ստահակներ են։ Ու դու էլ նրանց արժանի զավակն ես։ Չփորձվես հորս ու մորս վիրավորել։ Ես իրանց խելքի վրա եմ զարման, որ մինչև այսօր դու ստեղ ես գտնվում։ Դու իմ խելքին նայի, որ մինչև այսօր հանդուրժում եմ քեզ ու քո ծնողներին։ Դավիթ ջան, երեխայա չի հասկանում ինչ է խոսում։ Տատի ջան, ես լավ էլ հասկանում եմ, ու լավ կլիներ դու հասկանայիր։ Ինչա կատարվում շուրջդ, ոչ թե սրա հետևից վազեիր։ Քո նման լկտի լակոտներից ես զզվում եմ։ Ազատիր տոնս։ Ինչ։ Թոռանատ ասա, թող գնա մոր հետևից։ Ես գնամ, որ այդ սարեցի Լուսետ գա, չէ՞։ Դավիթ ջան, Ազիզ ջան, երեխայա հանգստացի, ինքը հասկացավ ինչ ասեցիր, հա։ Վերջ։ Լեյլի։ Լեյլի։ Լեյլի։
Լելի։ Այս ինչ արեցի, այս ինչ արեցի։ Սա դու ես մեղավոր։ Չեմ ուզում հիշել։ Չեմ ուզում։ Եթե դու իմ աստեղ ես, ուրեմն հավատա, որ այդպես է պետք։ Ես քեզ հնարավորություն եմ տվել, որ դու մենակ մնաս ու մտածես։ Կարողանաս իմի բերել են ամեն ինչ, ինչ կատարվեց քո հետ այս վերջին շրջանում։ Ես տակարդա։ Ես չեմ ուզում մեռնել։ Ինձ էլ մորս պես չեք սպանի։ Բացեք դուռը! Բացեք! Ում եմ օգնեք, բացեք մեկը! Տեսնես որտեղ է թափառում։ Էլ ինքել է սիրուհու գիրկը։ Երևի հիմա ավելի է քաղցրացել։ Երեխա պիտի ունենան։ Իսկ Էլիզին թող Թութունջանը գրողի ծոցն ուղարկի։ Թող ամեն հասնող Էլիզի վրա ոտքերը մաքրի, թող նվաստացնեն Էլիզին։ Այդքան բան եմ արել քո համար։ Այդքան մեղքերի մեջ եմ թաղվել քո պատճառով։ Այս ոչինչ։ Ես քո նման թուլամորթ չեմ։ Ես ոտքի կկանգնեմ։ Այս անգամ էլ ոտքի կկանգնեմ։ Տրորելով կանցնեմ բոլոր թշնամիներիս վրայով։ Իմ առաջին զոհը դու կլինես Լուսե։ Իսկ հետո Ռոզին։ Հերթով։ Բոլորը հերթով։ Թութունջանը խառնեց իմ բոլոր ծրագրերը։ Ոնց ես։ Լավ չէ։ Չհասկացա։ Դուք գիշերվա երազ չեք։ Գնացեք քնեք։ Իսկ կարող է գոնե ինչ-որ բան ասես իմանանք բաբջան ինչ ա եղել։ Չէ տղա ջան, ինչ պիտի ասի, չես տեսնում որ այս մարդը բոլորովին թքած ունի, որ մենք ընդեղ անհանգստությունից մեռնում ենք, չենք կարողանում աչք կպցնենք։ Հա ինչ եք ուզում պատասխանեմ, սպասում եք որ գա ինչ-որ բան ասե, չհասկացա։ Ուր է իր Նադիր։ Լուսեին տեսար թե չէ։ Ինչ պարզվեց, այդ երեխեն շանթի երեխեն ա թե չէ։ Ինչպես տեսնում ես, հարցերը շատ են։ Ու մենք էլ ենք մարդ, բաբջան, մենք էլ ենք անհանգստանում։ Հա գնացի Թութունջաների տուն։ Տեսա, շանթին էլ տեսա, Այդային էլ տեսա։ Ու ես չգիտեմ ինչից եմ վերցրել, որ Լուսեն իրանց Լուսեն է։
Ու համոզված են, որ Լուսեն իրանց Լուսեն է։ Դե մենակ դուք եք, որ չեք ընդունում այդ ամեն ինչը։ Ուր ապացույցները։ Ապացույց ունեք։ Տվեք այդ ապացույցները ինձ։ Այ մարդ, մենք պետքա ճշմարտությունը ընդունենք, ինչքան էլ ուզում ա ցավոտ լինի։ Մի րոպե, բայց ինչ է ցավոտ ձեր համար։ Անթակարակ դուք պետքա ուրախ լինեք։ Պապ ջան, այսինքն դու պիտի ուրախ լինես, որովհետև ինքը քո տղու աղջիկն է։ Այդ մենակ ես պիտի տխուր լինեմ, որովհետև ստացվում է ինչ, որ այսքան ժամանակ ես սիրել եմ իմ աղբոր աղջկան։ Այ մարդ, ինչ ես անում։ Լագոտ։ Մարդ փոշմանում այս տուն ոտ տնի։ Կատվի նման անտա ճանապարհ եք կտրում։ Ընտանիքը ասվածը պիտի տես լինի։ Ոչ թե պիտի ապրես մենակ քո համար, այլ ավելի շատ պիտի ապրես ընտանիքիդ անդամների համար, հայր։ Մի հատ էլ գիտես ինչ կա Նադիր տղա։ Քեզ նեղություն տուր մեզ ինֆորմացիայով ապահովիր, որ հասկանանք Լուսեն ուր է։ Արա դուք ոնց չեք հասկանում արա, եթե ես հանգիստ չեմ Լուսեի համար, ձեզ ոնց հանգստացնեմ։ Տեսել ես։ Խոսել ես, գոնե այդ ասայ մարդ։ Ինչ-որ վատ բան կա, որ է եղել, ավելովը չխնայես, ասես միասին տառապենք բոլորով։ Ինչի՞ չէինք տառապում, հիմա նոր պիտի սկսենք տառապել։ Դե տառապեք։ Լուսեն չկա։ Ինչ է չկա։ Այսինքն Ով վատ բան չի եղել, պապ, ասա իմանանք։ Չկա։ Անհետացել է։ Այն քաղաքի լակոտն էլ չգիտի որտեղ է։ Ախր այդ քաղաքի լակոտա ինչ է, այդ իխի եկավ ու մտավ մեր կյանք։ Հանգստացի Սարո, այդ լակոտը որ չեղնել Լուսես Զորոյի հետ, լավ էլ երջանիկ կապրես։ Դե լավ էլ իմամ։ Հիմա Զորոյի հետ երջանիկ ապրելու մասին պիտի չմտածենք։ Պիտի մտածենք Լուսեին մանգալու ու գտնելու մասին։ Այ, Սարո, այ մոտ, Նադիր ինչ եղավ, Նադիր, Նադիր, ջուրմեր, շուտ արա ջուրմեր, Նադիր, այ մոտ։ Ապապ, ես ինչ իմանայի, որ կընկնի ու իրան կվնասի։ Տղա ջան, դու պիտի կանխեիր այդ ողբերգությունը։ Պիտի կանխեիր քո խելամտությամբ, քո ճիշտ քայլերով, պահպանելով քո ու Լելիի հարաբերությունները։ Ընտանիքդ պահելով, տղա ջան, ընտանիքդ պահելով։ Դու իմ ինձ ասա տեսնեմ։ Ինչ վիճակում է Լելին։ Աստված իմ, Լելիի ծնողներին ինչ պատասխան ենք տալու։ Սպասում եմ բժիշկին, հեսա դուրս գա կիմանամ ինչ ա եղել ու ինչ խնդրի առաջ եմ ես կանգնել։ Լավ, ես ու մայրդ գալիս ենք հիվանդանոց։ Հələ ասա տեսնեմ ինչ եղավ, պատմի տեսնեմ։ Այ կդիք դե միջև պատմեմ, հենա կգնանք կասնենք հիվանդանոց։ Երեխուս կյանքի հացն ա լուծվում, պատմի տեսնեմ ինչ էր ասում։ Դու հիմա գալիս ես, թե պնդում ես հեռախոսով տեղեկանից։ Դե բարև ձեզ, իհարկե գալիս եմ։ Երեխուս կյանքի հացն ա լուծվում, դու ասում ես նստի տանը սպասի հեռախոսով զանգի։ Ահա, դե արի կնոջից գլուխ անի։ Մեր ես ասում են, դրա մեջ ինչ ես կեկել։ Այդ ասպասի հագնվեն։ Լավ մեքենայի մեջ կա։ Դու թարպես սուս մնա, դու անիքտասեր ես։ Աչիդ ոնց ես ինձ հետ խոսում, ամտաստիրակ։ Դու ավելի վատին ես արժանի տատի ջան, ես զարմանում եմ մամաս ոնց է քեզ հանդուրել ես տանը։
Բայց դու գիտես, որ Աստված պատժելու է քեզ այս խոսքերի համար։ Տատի ջան, Աստված քեզ պիտի պատժի, որ դու ընտրեցիր այդ Թութունջանին ու թողեցիր քո աղջկան մենակ։ Դու ընտրեցիր Թութունջանի փողերը, ոչ թե քո աղջկան։ Այսինքն մերդ ինչա որ դու ինչ ելնես։ Դու ինչ իրավունքով ես ինձ խփում։ Դու ընդհանրապես եթե ինքնասիրություն ունենայիր, այս տանը չէիր ապրել։ Ինչի՞։ Որովհետև մորը շամպես դուրս շպրտեցին այս տնից։ Իսկ դու բռնել ես այդ Թութունջանի պոչը ու ֆռում ես հետևից։ Աղջի, մի քիչ թող ես էլ խոսամ։ Ինչ պիտի խոսաս, տատի, ինչ պիտի խոսաս։ Գոնե քեզ կյանքումդ մի անգամ շանսեր ընձեռնվել մայր լինելու։ Իսկ դու ինչ ընտրեցիր։ Ընտրեցիր Թութունջանին, ոչ թե քո աղջկան։ Մերը դեր մեղավոր, որ իր լեզուն ադամների տակ չպահեց։ Հերիքա տատի քեզ մի արդարացրու։ Ես էլ որ գնայի, այս տան դռները բոլորիս առջև կփակվեր։ Այ ես մնացի, որ հետո մորդ համար ճանապարհ հարթեմ հետ գալու։ Տատի մի արդարացի, ուղեղս մի լվա, դա քեզ չի հաջողվելու։ Հերդ մորդ հետ կվերադարձնի, դու խելոք նստի տեղը դու սպասի, թե չէ։ Թե չէ ինչ, Թութունջանը ինձ էլ էս տնից դուրս կշպրտի, թող շպրտի, ավելի լավ, կգնամ մորս մոտ։ Ես քո նման անինքնասեր չեմ։ Ամոթ քեզ բետի աղջիկ, արածներս աչք կթանի։ Եթե մերը Թութունջանի թոռնու մասին վատ բաներ չխոսեր, այս բախտին չէր արժանանա։ Քանի կարելիզներ հիմա էլ բետին հանգիստ չի տալիս։ Հաստատ մի բան եղել է։ Ալո։ Պապա ջան, լսի։ Իսկ Էլիզի աղջիկն է։ Ինչ ես լացում, բայց ինչ է եղել։ Պապ, ես շատ վատ եմ, խնդրում եմ, տուն արի։ Բեցի մի լացի, նորմալ խոսա բան հասկանամ։ Պապ, Թութունջանը մամային դուրս է հանել տնից։ Ինձ էլ ուզում հանի, ուղղակի ես բարձրացել եմ, ինձ չկարողացավ հանի, խնդրում եմ, պապ, ես քո կարիքն ունեմ, արի։ Դու հանգիստ եղի, դու քո տան մեջ ես ապրում, ոչ ոք քեզ չի կարա տնից դուրս հանի։ Պապ, ասում եմ, մամային արդեն հանել է, ինձ էլ կարողամ եմ բահանի, խնդրում եմ, արի։ Ես մենակ եմ ու անօգնական, պապ, խնդրում եմ, արի։ Լավ, հանգստացի, գործերս վերջացնեմ, շուտ կգամ։ Ես իրան ասում եմ, արի օգնության, ինքը ինձ հանգստացի, լավ կլինի, յախք։ Ընտանիքում խնդիրներ կա, քո բացակայությունը ճիշտ չի։ Խնդիրները կլուծվեն։ Կլուծվեն, եթե գնաս տուն, եթե ընտանիքի հայրը տանել։ Ես քեզ այստեղ եմ պետք։ Ես լավ եմ, Ռոբ։ Քիչ առաջ քեզ վատ էիր զգում։ Ազնիվ խոսք լավ է։ Բայց եթե դու մնաս, ես մեղքի զգացում կունենամ, ինչը վատ կանադառնա իմ վրա։ Լավ, ես կգնամ մի պայմանով, եթե դու քեզ աննշան բաց զգաս, մի անգամից իսկույն կզանգեմ քեզ։ Լավ։ Ավելի լավ է դու այստեղ մնաս։ Դե այստեղ ավելի հանգիստ է, խաղաղ, հետո մաքուր օդ։ Պայմանավորվեցինք։ Էլիզից հեռու եղի, որ ես հանգիստ լինեմ։ Մամա, ես եմ ուզում։ Մամ։ Ես մթին մենակ, ինչ ես տնից դուրս եկել։ Ես հիշել եմ քեզ։ Ես գիտեմ, թե դու ով ես։ Շատ ավելի վատ քո համար։ Ինչի՞։ Կսպանես։ Սպանեմ։ Ինչի համար։ Դու այնքան փոքր մարդ ես։ Նայում եմ քեզ ու հավատս չի գալիս, որ Աննայի աղջիկն է դիմացս կանգնած։ Որ դու այսօր ողջ ես էդ իմ բաց թողում։ Բայց ոչինչ, 20 տարի անց ես իմ սխալը կուղեմ։ Դե փորձի։ Քո մոտ ոչ մի բան չի ստացվի, գիտես ինչի։ Որովհետև Աստված ինձ կյանք ա տվել, որ ես վերականգնեմ արդարությունը։ Ինչ արդարություն։ Արդար կլիներ, եթե դու ժամանակին մորդ հետ մեռնեիր։ Ու ես հիմա ստիպված չլինեի ձեռքերս նորից կեղտոտել։ Ես մեղավոր չեմ։
Ինքը ուղղակի անհարմար ընկավ։ Ես չեմ հավատում, որ այդ խոսքերը քեզնից եմ լսում։ Լսի տղա ջան, իսկ եթե հանկարծ Աստված չանի, այդ կատարվածը լուրջ հետևանքներ ունեցավ, ինչ պետք է անենք։ Պապ, ես լավատես եմ, Լեյլին ոչ մի բան չի լինի։ Հիմա իմ համար ավելի կարևոր է այս հասկանան Լուսեն ուր է, ինչի անետացել։ Լսի դու միտումնավոր ես անում, հա։ Նեթ ես անում, որ խելագարվեմ։ Մենք ստեղ նստած մտածում ենք ինչ պետք է լինի այդ Լեյլիի հալը։ Ինչ պատասխան ենք տալու դրա ծնողներին, դու ասում ես Լուսեն չկա։ Գիտեք ինչ եմ տենց ասում, որովհետև Լեյլին իրան շատ վատ է պահել։ Լեյլին իրան սև գործարել է։ Գնացել Լուսեն խաբել է, ասել է որ հղի է ինձանից։ Իսկ ինչ գիտես որ խաբել է։ Կարող է ճիշտ ասել, կարող է հղի է։ Իսկ ինչ գիտես որ ճիշտ է ասել։ Լավ մի խոսքով ես գնում եմ։ Կարևորը դուք ստեղ եք, ես հանգիստ եմ։ Ոնց թե հանգիստ ես։ Դու հանգիստ ես, մենք ենք անհանգիստ։ Եվ վերջապես դու պետք է հասկանաս, որ քո տեղը Լեյլիի կողքին է, հեռու մնա այդ աղջկանից։ Հետ առաջին օրվանից այդ աղջիկից դուր չէր գալիս։ Շատ խորամանկ աղջիկ է երևում։ Իսկ դու գիտես այդ աղջիկը ով է որ խոսում ես։ Գիտեմ։ Տունդ քանդողն է։ Կոմվոց։ Հիվանդանոցում ես գտնվում։ Ուրեմն լսեք։ Ստեղ էլ ինձ 1000 մարդ հա ճանաչ։ Ուրեմն լսեք։ Լուսեն իմ Լուսենն է, իմ մանկության Լուսեն։ Սրան պիտի փոքր ժամանակ տանեինք հոգեբանի մոտ։ Շեղվել է այդ Լուսեի հողի վրա։ Լսի տղա ջան, կարող է դու տենց կփել ես այդ աղջկան հենց նրա համար, որ անունը Լուսե է։ Ուրեմն լսեք։ Այդ աղջիկը իմ Լուսենն է։ Իմ մանկության Լուսեն, էլի եմ ասում։ Աննայի ու Շանթի աղջիկ Լուսեն։ Հա ես չեմ գժվել։ Կարակ զանգեք Ռոբին հարցնեք, ինքը կհաստատի։ Ու պատկերացնում եք իմ սիրտը հենց իրան ընտրեց։ Իմ Լուսեին, իմ մանկության Լուսեին։ Այս բաները պատահական չեն լինում կյանքում։ Քեզով թույլ տվեց ներխուժել իմ սենյակ։ Շատ չես քո վրա վերցրել։ Պետք է հիշեցնեմ, որ այս տունը վերջապես իմն է։ Ես եմ մեղավոր։ Ես եմ մեղավոր, որ դու մինչև հիմա քո երազանքների գրկում ես։ Բայց ոչինչ։ Շուտով ամեն ինչ տեղը կգցեմ։ Հիմա դու հավաքում ես քո աղջկան ու խելապակաս սոքանչին ու գնում ես կնոջդ հետևից։ Եթե իհարկե չես ուզում, որ ես իմ ձևով քեզ դուրս շպրտեմ։ Եթե ճառդ ավարտեցիս, ուրեմն հիմա ինձ լսի։ Էլիզը վերադառնալու է տուն։ Եթե խիղճս կորցնեմ, քեզ դուրս կվրընդեմ այս տնից։ Այնպես մի արա, որ այդ պահը հասունանա։ Չնայած արդեն հասունացման ճանապարհին է։ Իմ իրական շարանգը շուտով կգա ու կվայելի իմ ունեցվածքը։ Կվայելի այն ունեցվածքը, որը չհասցրեց վայելել աղջիկս։ Լուսեն ինձ կօգնի բացահայտել անցյալը։ Վերջապես կպարզեմ, թե ինչ է եղել ամառանոցում ու ոնց է մահացել աղջիկս։ Երազանքներիդ գիրկն ես ընկել Թութուն ջան։ Այդ աղջիկը քո թորնուհին չի։ Բոլորդ լսել ոգևորվել խառնվել եք իրար, որ անունը Լուսե է ու վերջ։ Դառնա չէ ճշմարտությունը։ Դե խոստովանիր, որ վրիպել եք։ Լուսես ողջ է։ Իսկ քո դատաստանի ժամը մոտ է։ Մարդասպան հանցագործ։ Հերիք հապրծը փրխոսես։ Բարերիդ մեջ էլ զգուշ եղի։ Այդ գյուղի աղջիկը ստուն չի մտնի, որովհետև չկա ոչ մի ապացույց, որ ինքը Աննայի դուստրն է։ Ես քեզ ապացուցելու բան չունեմ։ Ով ես դու, որ ապացուցեմ նրա արյունը։ Նա էստեղ է ապրելու, ու վերջ։ Կտեսնենք։ Ես չեմ հավատում։ Նույնիսկ ֆիլմերում սենց հրաշքներ չի լինում։ Կլինի ֆիլմը ու իրականությունը չխառնենք իրար հետ։ Ինչ կասես, դոկտոր ջան։ Մանրակրկիտ հետազոտեցինք աղջկան։ Պարզվեց նրա մոտ կոնքազդրային հոդի վզիկի ճակ կա։ Իսկ դա վտանգավոր է։ Բժիշկ կյանքին վտանգ սպառնում, հա։ Որպես այդպեսին վտանգ չկա, բայց ավելի լավ կլինի, որ մենք վիրահատենք։ Այդ դեպքում մի քանի օրից աղջիկը կքայլի, կքայլեցնել նկատի ունեմ։ Իսկ այսպես երկար ժամանակ պետք է գա, որ ինքն իրեն վերականգնվի։ Բայց եթե վիրահատությունը ճիշտ այն չի ծավալացնում, ինչ է երկրորդ տարբերակ առաջարկում։
Աղջիկը հրաժարվում է վիրահատությունից։ Նրա մեջ վախ կա, հոգեբանական ծանր վիճակում է գտնվում։ Լավ կլինի խոսեք հետը։ Չհասկացես, Լեյլին լրիվ հոգնել է կյանքից, հա, ուզում եմ մի քանի ամիս պարկի։ Ալո։ Ինչ կավան գտար Լուսեին։ Չէ, որտեղից հիվանդանոցները թրև եմ գալիս։ Ինչի։ Լեյլին է ընկել հիվանդանոց։ Լեյլին ինչ ա եղել։ Երկար պատմություն է։ Դու իսկական հրեշ ես։ Փախնում էի, որ իլուր աշխարհի ասեի, թե ով ես դու, թե ոնց դու ու քո սիրեկանը սպանեցիք մորս։ Համարի, որ ամբողջ աշխարհը քեզ լսում է։ Դե ասա, ինչ ենք մենք արել։ Ուզում ես տան զանգես։ Ում ես ուզում զանգես։ Զանգի պատմի, թող սիրտդ թեթևանա։ Ես պիտի պապիկիս տեսնեմ։ Պիտի ամբողջ ճշմարտությունը պատմեմ։ Թե ուզում ես պապիկիդ փողերին տիրանաս։ Բայց ասեմ, որ դա քեզ չի հաջողվի։ Որովհետև դու ես գիշերը չես լուսացնելու։ Ասա, Էլիս։ Վան, ես եմ Լուսենը։ Լուսե։ Հա, Վան։ Ես։ Ալո։ Լուսե։ Ալո, Էլիս։